Պուտինն ու Ալիևը խոսել են մոտ 5 ժամ, որից հետո ստորագրել հարաբերությունները ճաշնակցային մակարդակի հասցնող մեծ հրջակագիր։ Այն ընդհանրում է անվտանգային ու տնտեսական գործակցության զգալի ընդլայնում։ Մանրամասն խոսել են նաև Արցախի մասին։ Աստատեցին Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի բարձր մակարդակով երրակողմ բոլոր պայմանավորվածությունների լիարժեք կատարման կարևորությանը։ Ալիևի խոսքով այս փաստաթուղթը սկսել են կազմել ավելի քան 1 տարի առաջ, այսինքն՝ պատերազմից անմիջապես հետո։ Դաշնակցային գործակցության մասին հర్చակագրի վրա գործնական աշխատանքը սկսվեց մոտ 1 տարի առաջ եւ մեր երկրների փորձագիտական խմբերը այդ ընթացքում կազմեցին շատ ընդարձակ փաստաթուղթ, որը կազմված է 43 կետից։ 43 կետերի մեջ կան հետաքրքիր ձևակերպումներ։ Ռուսաստանն եւ Ադրբեջանը վճռականորեն կանխում են իրենց տարածքներում այն գազմագերպությունների ու անձանց գործունեությունը, որոնն ուղղված են Մյուս կողմի ինքնիշխանության անկախության ու տարածքային ամբողջականության դեմ։ Կողմերը ձեռնཔ་ են մնում ցանկացած այդ թվում երրորդ երկրների միջոցով իրականացվող քայլերից, որոնք ուղղված են Մյուս կողմի դեմ։ Հետաքրքիրը տնտեսական մասը Ռուսաստանն եւ Ադրբեջանը ձեռնཔ་ին մնալու տնտեսական ցանկացած գործունեությունից որն ուղիղ կամ անուղակի վնասում է միուս կողմին հրճակագրի այս դերույթները հիմա պետք է կյանքի կոչվեն Դավիթ Սարկիսյան ժամարարտական